I Poppy Takuhi. Mırtanaga'yı hansnen, Hollywood celebrity jewelry designer, the Black Diamond King. Azature, you have celebrity fashion stylist, LA fashion judge, Marina BerBeryan. Բարի երկո բոլորին, այսօր շատ ուրախ ենք, որ ներկայացնում ենք the World Armenian Entertainment Award showing. Եվ մեծ պատիվով ենք ներկայացնում Queen of Armenian Pop Award. Նախ եւ առաջ, մենք ուզում ենք շնորհակալություն հայտնենք հայկական համայնքին, որ այսօր հավաքվել ենք բոլորս մասնակցելու The first annual World Entertainment Awards. Այս անվանակարգի հավակնորդը հայտնի է որպես Հայաստանի ազգային գանձ, ով ստացել է բազմաթիվ մրցանակներ, հայ երաժշտության ապագա, լավագույն ալբոմ, լավագույն կին կատարող անվանակարգերում։ 2007 թվականին Եվրատեսիլ երկի մրցույթում նա հանդիսացել է Հայաստանի խոսնակը։ Մեծ ձեռքբերում է, գիտեմ, 2008 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երկի մրցույթում։ Շատ ու շատ մրցանակաբաշխությունների եմ ներկայացնվել, ինչպիսիք են ամենամյա Օսկարը և Գրեմմի։ Պետք է նշեմ, որ շատ հաճելի է այստեղ գտնվել հայերի շրջապատում և տոնել այս գեղեցիկ միջոցառումը ներկա աստղերի հետ։ Անչափ ոգևորված եմ այս հիանալի մրցանակաբաշխությամբ։ Շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ միջոցառման կապակցությամբ, որ համախմբել եմ ես։ Բոլորը սպասում ենք այս պահին։ Մարինե, դու պատրաստ ես? Այո, Ազատուր, ես պատրաստ եմ։ Դե, ուրեմն գնացինք։ The Queen. Hi, Poppy Takuhi. Sirusho. Ինձ համար իմ բոլոր մրցանակները շատ-շատ կարևոր են, ավելի կարևոր է այն սերը և ուշադրությունը, որ ստանում եմ հանդիսատեսից, ավելի կարևոր եք դուք, եթե մրցանակները լինեին, բայց դա չլիներ, այս ամենը ընդհանրապես նշանակություն չէր ունենա, բայց շնորհիվ ձեզ, այս ամենը շատ ավելի կարևոր է ինձ համար, շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ շատ, միշտ շնորհակալ եմ. Այսօր այստեղ շատ կարևոր տոն է մայրության, ես էլ ուզում եմ շնորհավորել բոլոր մայրերին իհարկե և բոլոր ապագա մայրերին, շնորհակալ եմ, և սա կարծում եմ այս շրջանի համար ինձ համար վերջին ելույթներ, հետո ինչ-որ ժամանակ անց կհանդիպենք նորից, շնորհակալ եմ.